Տրանսպորտի վարչությանը սկողական 203 զեկուցել գծանշման և Նյու Ջերսիների ներկման աշխատանքների ընթացքի մասին։ Աշխատանքները ընթանում են, պարոն քաղաքապետ։ Իսկ այն վայրերում, որտեղ որ գծանշումները վատ էին, ինչ են կարել։ Ներողություն չլսեցի։ Այն վայրերում, որտեղ գծանշում արել էին, հետո այնտես անհասկանալի էր այդտեղ, ասացի, չգիտեմ ինչ որտեղ մուր էր, հետո ինչ որ ես խոսել եմ պարոն Մանուկյանին, խնդրեցի, որ այդ բաներով, չոտկերով աշխատեն, իսկ որտեղ որ մերի խնդիրը չէր, թերությունները վերացվել է։ Հիմա բոլոր տեղերը, որտեղ թերություններ կար, բոլոր վերացված է։ Որը, որ այդ կեղտոտության մերի հետ կապ չուներ, այո։ Որը, որ չուներ, այո։ Շատ լավ, շատ լավ։ Տրանսպորտի վարչությանը սկողական 240 զեկուցել Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում կայացած քննարկման ժամանակ ներկայացված Երևանի խաչմերուկներում երթևեկության կազմակերպման փոփոխությունների վերաբերյալ 23 առաջարկների կատարման ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ոնց որ նախորդ շաբաթ ձեզ ներկայացրեցի, իրանց կողմից հիմա ստորագրվածը սպասում ենք այսօր կգա ու պարոն Գրիգորյանի հետ կսկսենք արդեն աշխատել այդ ուղղությամբ։ Պարոն Սարգսյան, մենք երևի մի քանի ամիս առաջ էինք էլի քննարկել այդ մի 4 երևի, որոշել էինք, որ Թումանյան մեկ է Մաշտոց խաչմերուկները Խաչաձև երթևեկություն լինի։ Ինչ ենք դա նույնպես դրա մեջ, պարոն քաղաքապետ։ Որտեղ այնտեղ էլի շինարական աշխատանքներ, չէ՞, գազոնը պետք է կտրվի, լուսացույցներ առանձին Խաչաձև անցնող հետիոտների հետ կապված առանձին հետիոտային լուսացույցներ։ Շատ լավ, ասենք առաջ։ Տրանսպորտի վարչությանը Երևանի ավտոբուս, Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերություններին հսկողական 78 զեկուցել հասարակական տրանսպորտի նոր կանգառասրահների ձեռքբերման և տեղադրման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, կանգառասրահները ամբողջությամբ արդեն տեղադրված են Հալաբյան փողոցում։ Շատ բարի, մենք նաև պարոն Բաբինյան, ինչքան գիտեմ, նաև խոսում ենք, որ բոլոր կանգառասրանները ճիշտ է փոխվել, դրա մասով ինչ ենք արել։ Պարոն քաղաքապետ, այսօր վերջնական մեր հաշվարկները կտանք պարոն Սարգսյանին, որպեսզի վերջնական որոշում կայացնենք, այսօր կլինի։ Շատ բարի, այս հանձնարարականը կատարված դնենք, անցնենք առաջ։ Տրանսպորտի վարչությանը Երևանի ավտոբուս, Parking City Service ընկերություններին հսկողական 171 զեկուցել 150 նոր ավտոբուսների ձեռքբերման տեխնիկական բնութագրում համապատասխան փոփոխություններ կատարելու և մրցույթ հայտարարելու աշխատանքների մասին։ Ու այս մրցույթը արդեն կայացել է, մենք հաղթող ունենք, այս հաղթող, իսկ պայմանագիրը երբ կկնքվի։ Կդժվարանա, կներեք, այսօր ձեզ տեղը կպահեմ պայմանագիրը, երբ կկնքվի։ Պարոն Սարգսյան, ասենք նոր այս հարցերի 5 անգամ քննարկում ենք, այսինքն հարցերի քանակը կա, ասենք 5-ից 6-ը հարց է, էլի բոլորը պետք է իմանանք, երբ է կնքվում, ինչ է արվում, 5-6 հարցն է ընդամենը։ Տիկին Օսիպյան։ Պարոն Սարգսյան, պայմանագիրը կծանուցենք այս շատ հատ, կունենան 10 օր վերելու համար, 15 օր։ Այսինքն այսօր ամսի 8-ն է, 15, ստացվում է մինչև ամսի 24-ը, հա։ Հա։ Շատ բարի, ասենք առաջ։ Չէ, 15 աշխատանքային օր։ 15 աշխատանքային օր։ Լավ։ Հանձնարարականը կատարված դրեք։ Տրանսպորտի վարչությանը Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությանը սկողական 27 զեկուցել Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությանը հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Մրցույթը կայացել է, ունենք երկու մասնակից, պարոն քաղաքապետ, այսօր այդ շտկումների օրներ և օր կնշանակենք բանակցությունների, մինչև շաբաթվա վերջ բանակցությունները տեղի կունենան։ Այսօր հանձնարարականներ կներեք։ 27։ Ահա, շատ բարի։ Տրանսպորտի վարչությանը Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությանը սկողական 28 զեկուցել 15 միավոր տրոլեյբուսների ձեռքբերման մրցույթի մասին։ Սա նույնպես, պարոն քաղաքապետ, ձեզ զեկուցեցինք, արդեն կայացել է հաղթողը։ Շատ բարի։ Պարոն Երեմյան, աշխներդ լույս ելնի, լավ եմ, չէ՞, աշխատում։ Հա՞։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պետք չի ասել, պարոն Երեմյան, ես ուզում եմ, որ դուք աշխատեք, ոչ թե ես ձեր փոխարեն աշխատեմ։ 6 ամիս է լվացման կայանի մրցույթ էինք դնում։